Միացյալ Նահանգներում շարունակվում է միջանկյալ ընտրությունների քվեարկությունը։ Երկրի արևելյան և կենտրոնական շրջաններում տեղամասերը կփակվեն, երբ Երևանում ուշ գիշեր կլինի։ Միացյալ Նահանգների արևմտյան ափին քվեարկությունը դրանից հետո կշարունակվի ևս մի քանի ժամ։ Ամերիկյան լրատվամիջոցներն այսօրվա ընտրությունները վճռորոշ և նույնիսկ ճակատագրական են որակում։ Դրանց արդյունքում որոշվելու են 100 տեղանոց Սենատի 35 և ներկայացուցիչների տան բոլոր 435 մանդատների ճակատագրերը։ Թե դեմոկրատները և թե հանրապետականները քարոզարշավի վերջին ժամերն օգտագործում էին ընտրողների հետ շփումների համար, փորձելով ամրապնդել դիրքերն այն նահանգներում, որտեղ առավել մեծ են իրենց կուսակցության հաղթանակի շանսերը։ Հանրապետականների փաստացի առաջնորդ նախկին նախագահ Դոնալդ Թրամփն, օրինակ, Օհայո նահանգում էր, և հենց այստեղ էր, որ նա կրկին ակնարկեց, թե կարող է մեկ անգամ ևս մասնակցել նախագահական ընտրություններին։ A very big announcement on Tuesday, November 15th. Երեքշաբթի նոյեմբերի 15-ին ես պատրաստվում եմ հանդես գալ շատ կարևոր մի հայտարարությամբ։ Այս պահին, սակայն, մենք չպետք է շեղվենք միջանկյալ ընտրություններից։ Ամերիկյան պատմության ամենակարևոր միջանկյալ ընտրություններին հաշված ժամեր են մնացել։ Մեզ մեծ առավելությամբ հաղթանակ է հարկավոր, որպեսզի ծայրահեղ ձախերը չկարողանան այն կեղծել կամ գողանալ։ Այս տարի մենք պատրաստվում ենք հետ բերել ներկայացուցիչների տունն ու սենատը, իսկ 2024-ին կանենք ամենակարևորը՝ հետ բերելով մեր հոյակապ Սպիտակ տունը։ We are going to take back our magnificent White House. Քարոզարշավի վերջին օրը նախագահ Ջոզեֆ Բայդենը Մերիլենդում էր, այս նահանգը ևս պատահականորեն չէր ընտրված։ Բանն այն է, որ ըստ ամերիկյան մամուլի Բայդենի վարկանիշը վերջին շաբաթներին զգալիորեն նվազել է, և Սպիտակտանը որոշել են քարոզարշավն ավարտել այնպիսի մի նահանգում, որտեղ դեմոկրատների հաղթանակը երաշխավորված է, զերծ մնալով դեռևս չկողնորոշված ընդրազանգված ունեցող շրջաններ այցելությունից։ Այսօր մենք գտնվում ենք բեկումնային մի կետում, իրավիճակում, որում հայտնվում է ամեն երրորդ կամ չորրորդ սերունդը։ Մենք խորապես վստահ ենք, որ ժողովրդավարությունը վտանգված է, և մենք գիտենք, որ այժմ այն պաշտպանելու ձեր հերթն է, դիմելով Մերիլենդի ընտրողներին հայտարարում էր նախագահ Բայդենը։ Քվեարկության մեկնարկից առաջարված հարցումներն ու վերլուծությունները, սակայն, վկայում են 2022 թվականի միջանկյալ ընտրությունները կարող են ավարտվել դեմոկրատների ծանր պարտությամբ։ Ամերիկյան ներքաղաքական անցուդարձին ամենակաջածանոթ բարբերականի պոլիտիկոյի կանխատեսմամբ այս պահին ներկայացուցիչների տանը հանրապետականները կարող են հավաքնել 216 տեղի, ինչն ընդամենը երկուսով է պակաս բացարձակ մեծամասնությունից։ Առավել բարդ է իրավիճակը Սենատի ընտրություններում, ըստ պոլիտիկոյի այս ընտրություններում վիճարկվող սենատորական 35 տեղերից հանրապետականների հաղթանակը երաշխավորված է կամ գոնե խիստ հավանական է 19-ում դեմոկրատների 10-ի դիմաց։ Ամերիկացի վերլուծաբանների համոզմամբ Սենատի ճակատագիրը որոշվելու է 6 նահանգներում, որտեղ հանրապետական և դեմոկրատ թեկնածուների վարկանիշերը գրեթե հավասար են։ Այդ նահանգներից մեկը Փենսիլվանիան է, որտեղ համառ պայքարի մեջ են մտել դեմոկրատ Ջոն Ֆետերմանը և Դոնալդ Թրամփի աջակցությունը վայելող հայտնի բժիշկ և հեռուստահաղորդավար Մեհմետ Օզը։ Հաղթանակի դեպքում Օզը կարող է դառնալ առաջին ազգությամբ թուրք ամերիկացի սենատորը։ Դեմոկրատները, սակայն, պնդում են, որ Օզը, որն ի դեպ հայտնի է նաև Թուրքիայի իշխանությունների հետ իր սերտ կապերով, օգտագործում է հեռուստատեսային կարիերայի ընթացքում վաստակած գումարները սեփական ընտրարշավը ֆինանսավորելու համար։ Նրա մրցակցի նախընտրական հիմնադրամն, օրինակ, հիմնականում ձևավորվել է շարքային ընտրողների փոքր նվիրատվություններով։ And he is just using Pennsylvania. Օզը պարզապես օգտագործում է Փենսիլվանիան։ Այդ անձնավորությունը սեփական գրպանից $27 միլիոն է ծախսել, փորձելով գնել այստեղը։ Ես, սակայն, չեմ կարծում, որ այս դահլիճում կգտնվի մեկը, որին թվում է, թե Սենատի մանդատը հնարավոր է գնել։ Երկուշաբթի երեկոյան Փիտսբուրգում կայացած հանրահավաքի ժամանակ հայտարարում էր դեմոկրատ թեկնածու Ջոն Ֆետերմանը։ Փենսիլվանիայից բացի անորոշ վիճակ է նաև Վիսկոնսինում, Ջորջիայում, Նևադայում, Նյու Հեմփշիրում և Արիզոնայում։ Պոլիտիկո հանդեսի կանխատեսմամբ, սակայն, անգամ եթե այս 6 նահանգներից թեկուզ 3-ում հանրապետականներին հաջողվի հաղթանակ տոնել, ապա Դոնալդ Թրամփի կուսակիցները մեծամասնություն կունենան նաև Սենատում քվեների 51-49 հարաբերակցությամբ։